Քոչյան, կխնդրեմ ասել նախագահների հանդիպմանը դուք ձեր ինչ առաջարկով էիք գնացել, արդյոք հենց իշխանապողությունն է ձեր առաջարկը այդ գաղափարի շուրջ համախմբելը, եւ ուղիղ 1 տարի առաջ, պարոն Քոչյան, դուք դժվարացաք պատասխանել հարցին, Հայաստանը տեսնում եք միութենական պետության մեջ անվտանգային խնդիրները, ասացիք պիտի տվյալ ժամանակի հաշվի առնվի, հիմա արդյոք պատրաստ եք պատասխանել, դուք այդ ճանապարհով եք տեսնում Հայաստանի հետագա զարգացումը, դուք Հայաստանը միութենական հանրապետության մեջ եք տեսնում Ռուսաստանի հետ, շնորհակալ եմ։ Դուք իմ ներածական խոսքը լսել եք, մի ռոպե, դուք լսել եք, եւ երբ ես առաջարկում եմ Իրանին ներգրավել մեր անվտանգային նոր ճարտարապետության մեջ, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ պետք է իրավիճակը գնահատես եւ այնպիսի լուծումներ առաջարկես, որը առաջացած պրոբլեմը չես օգացնում է։ Ես չեմ կարծում, որ հիմա ես միութենական պետության միանալու որևէ առիթ եմ տվել, մտածելու թե ես դա եմ առաջարկում, ոչ, եւ 1 տարի առաջ եւս անորոշ էր, այո, իմ պատասխանը անորոշ էր, որովհետեւ համարում եմ, որ պետք է բոլոր կոմպոնենտները քննարկել, չբացառել տվյալ դեպքում ոչինչ, եթե դա լուծում է քո անվտանգության խնդիրը։ Նայեք, այս պահին չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, որ ես չեմ ուզում բացահայտել մեր խոսակցությունը, բայց ես կարծում եմ, իմ նաև ներածական խոսքից դուք կարող եք եզրակացություն անել, թե ինչպեսին եղել իմ առաջարկը։